Մենք բացարձակապես ուշադրություն չենք դարձնում մեր բարդույթների 99%-ին, այնպես որ մոռացեք այն մասին, որ ձեր եղունգի լաքը պոկվել է կամ թարթչաներկը լղոզվել։ Մեզ համար դա ընդհանրապես մեկ է, գլխավորն այն է, թե այդ դեպքում դուք ձեզ ինչպես եք պահում։ Մենք ընկերներով չենք քննարկում ձեր մարմնի ինտիմ հատվածները, սիրելի աղջիկներ կամ կանայք, և այն, որ դուք քննարկում եք տղամարդկային սեռական օրգանը, առնվազն մեզ համար շատ տարօրինակ է։ Երբեմն մենք պարզապես ուզում ենք միայնակ մնալ, քնել կամ ինչ-որ տեսախաղով զբաղվել։ Դա չի նշանակում, որ մենք զայրացած ենք ինչ-որ մեկի վրա կամ ինչ-որ մեկը մեզ դուր չի գալիս։ Մեզ պարզապես դուր է գալիս զբաղվել մեր սիրած գործերով, ինչը, սիրելի աղջիկներ, ձեզ ևս խորհուրդ ենք տալիս։ Տղաները հաճախ բախվում են այն բանի հետ, որ նրանք ցանկացած դեպքում պիտի ակտիվ լինեն ծանոթությունների համար։ Մենք չենք կարող պարզապես լավ տեսք ունենալ ու հուսալ, որ ինչ-որ մեկը կգա մեզ մոտ։ Պետք է ինքներս քայլ անենք, իսկ եթե տղան ի ծնե ամաչկոտ է, ապա դա մեծ խնդիր։